Ջենիֆեր Լոպեսի երևանյան համերգի տոմսերի մեծ մասը սպառվել է, մնացել են թանկարժեք տոմսերը։ Ամերիկացի երգչուհի, դերասանուհի Ջենիֆեր Լոպեսի օգոստոսի 3-ին կայանալիք համերգի համար մնացել են հաշված ազատ տեղեր։ Ազատ տեղերը ամենաթանկարժեք տոմսերն են։ Հարկ է նշել, որ Ջենիֆեր Լոպեսի համերգը տեղի կունենա 2025 թվականի օգոստոսի 3-ին ժամը 20:00-ին Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում, Երևանում։ Տոմսերի արժեքները հետևյալն են. 25,000 դրամ, 35,000 դրամ, 50,000 դրամ, 55,000 դրամ, 60,000 դրամ, 170,000 դրամ։ Ջենիֆեր Լոպեսի համերգի 25-ից 35 հազար ՀՀ դրամ արժողությամբ տոմսերը գրեթե մեծ մասը սպառվել են։ Սրանք ամենամատչելին են, իսկ ամենաթանկ տոմսերը, որոնք պարահրապարակին մոտ տոմսերն են, որտեղից էլ կարող են ամենամոտը գտնվել երգչուհուն, արժե 170,000 դրամ։ Հենց դրանք են, որ չեն սպառվել։ «Ժողովուրդ» օրաթերթը ավելի վաղ հայտարարել էր, որ երգչուհին Հայաստան կգա Քիմ Քարդաշյանի միջնորդությամբ, սակայն Հայաստանում համերգի մասին լուրերի հաստատումից հետո ոչ ոք չէր համարձակվել կազմակերպել, քանի որ պահանջվել էր մոտ 1 միլիոն ԱՄՆ դոլար։